Սիրելի ժողովուրդ, հավանաբար կհիշեք, դեռևս շաբաթներ առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետն առաջարկեց նախկին նախագահներին ծանոթացնել մեր բանակի վերջին տարիներին ունեցած նյութատեխնիկական ձեռքբերումներին, սպառազինության ձեռքբերումներին, ինչպես նաև իրականացված և իրականացվող ինժեներական աշխատանքներին։ Ցանկանում եմ հայտնել, որ անցել են շաբաթներ, բայց նախկին նախագահներից և ոչ ոք ցանկություն չի հայտնել ծանոթանալու մեր բանակի ունեցած ձեռքբերումներին ու իրականացված ու իրականացվող ինժեներական աշխատանքներին, ինչը ևս մեկ անգամ փաստում է այն հանգամանքը, որ այս մարդիկ գերադասում են սեղանի տակից բամբասանքներ տարածել, ձևացնելով, թե իբրև մտահոգված են մեր անվտանգային խնդիրներին, բայց իրականում նույնիսկ ցանկություն չունեն ծանոթանալու մեր բանակի ունեցած ձեռքբերումներին։ Հետևաբար հաջորդ անգամ մեր անվտանգային խնդիրների մասին բարձրաձայնելուց առաջ կառաջարկեմ նախկին նախագահներին հանդես գալ պատոշով, որովհետև փաստացի այս մարդկանց հետաքրքիր չէ, թե անվտանգային ինչ խնդիրներ կան մեր շուրջ և ինչ խնդիրների կարող է դիմագրավել Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։